Ես ամբողջական զեկույցի հետ կապված գնահատական դեռևս չեմ կարող հնչեցնել, որովհետև դրա մի մասին եմ դեռևս հասցրել ծանոթանալ, որովհետև բառից բուն իմաստով 2 օր է ինչ դրա հասանելիությունը կա, իսկ ծավալը թույլ չի տալիս միանգամից դա ավարտել, որովհետև այդ կոնկրետ վայրում, սենյակում այլ նաև աշխատանքներ են ընթանում, այլ մարդիկ կան, որ այլ փաստաթղթերին են ծանոթանում և ֆիզիկական առումով այդքան էլ հեշտ չի միանգամից գնալ և ծանոթանալ տարբեր պատճառներից ելնելով։ Բայց այն ծավալին, որին ես եմ ծանոթացել, իսկ դա հիմնականում վերաբերում է ռազմաքաղաքական իրավիճակին, տարբեր երկրների այս գործընթացի մասնակցությանը, ազդեցությանը և այլն, գիտեք, եթե կարճ ասեմ, իմ տպավորությամբ այդ մասը գրել էր անձամբ Նիկոլ Փաշինյանը, որովհետև դրան գրված էր այն նարատիվների շրջանակներում, որոնց հետ կապված պարբերաբար հրապարակումներ են լինում նրան պատկանող իշխանական այդ լրատվամիջոցում կամ իր կողմից տարբեր ամբիոններից հնչեցվում էր։